Ռուսաստանի համար թանկ են Հայաստանի հետ դաշնակցային հարաբերությունները, մեր ժողովուրդների միջև խորը կապերը, հայ-ռուսական հարաբերությունները պետք է բոլոր ուղղություններով առավելագույնս զարգացնել։ Այս մասին Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ երևանյան հանդիպմանը ասել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Նախկինի պես համարում ենք, որ մեր դաշնակցային հարաբերություններում կարևորագույն ոլորտներից է անվտանգությունը։ Մենք պատրաստ ենք ամեն կերպ աջակցել Հայաստանի պաշտպանությանը, ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականության ապահովմանը, ընդգծել է նա։ Խոսելով տարածաշրջանում իրավիճակի մասին, Լավրովն ասել է, որ Մոսկվան անկեղծ հետաքրքրված է Երևան-Բաքու ամբողջական կարգավորմամբ։ Կարծում ենք, դրա համար ամուր հիմք են 2020 և 2022 թվականների Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ադրբեջանի նախագահի և Հայաստանի վարչապետի միջև ամենաբարձր մակարդակով ձեռք բերված համալիր եռակողմ պայմանավորվածությունները։ Մենք ողջունել ենք խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնեցումը Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Պատրաստ ենք օգնել այդ փաստաթղթի ստորագրման համար կարգավորման հարցում, ասել է նա։